Maria Beauty Salon, նազերի լամինացիա, վերականգնում, բոտեքս, կերատին, բալայաժ, վարսահարդարման մի շարք ծառայություններ, ինչպես կանանց, այնպես էլ տղամարդկանց համար։ Երկար տարիներ Ռուսաստանում աշխատած հմուտ մասնագետներն առաջարկում են լավագույն սպասարկում։ Maria Beauty Salon-ում գործում է նաև մատնահարդարման եւ ոտնահարդարման ծառայություններ։ Հասցեն քաղաք Վանաձոր, բազում Թաղամաս, Համբարձումյան 17 կոտորակ 2, թիվ 25 դպրոցի հարևանությամբ։ Maria Beauty Salon, գեղեցկություն, ինքնավստահություն։ Վարդանյանն ունե կոսմետոլոգիական, բուժական եւ ուսուցանման ստուդիա, ասեղային եւ լազերային էպիլյացիա, տատուներ մարմնի տարբեր մասերում հիմնական եւ ժամանակավոր, պիրսինգ, մաշկի մաքրում եւ խորը բուժում, տատուների եւ պապիլոմաների հեռացում լազերի օգնությամբ, իսկ դիմահարդարման նոր մոտեցումները ձեզ կտան անկրկնելի տեսք։ Ուզում եք ունենալ առողջ մաշկ եւ գեղեցիկ տեսք, դիմեք բարձրակարգ մասնագետի։ Վարդանյանն ունե կոսմետոլոգիական, բուժական եւ ուսուցանման ստուդիա։
Բարի երեկո սիրելի հեռուստադիտողներ, դուք դիտում եք Ֆորտունա հեռուստաընկերության բաց սենյակ հաղորդումը եւ մենք յուրաքանչյուր շաբաթ եւ կիրակի օրերին պետք է ձեզ ողջունենք այս տարբերակով։ Ասում ենք բարի երեկո, աշնանային այս երեկոն եւս թողանցնի խաղաղ, իսկ դա կանցնի նաեւ խաղաղ ու բարձր տրամադրություն, իհարկե բաց սենյակի հետ միասին։ Մենք ունենալու ենք խաղաղ հետաքրքիր զրույց, ունենալու ենք լավ երաժշտություն եւ ունենալու ենք բարի երեկոյի լիք նախադրյալներ։ Ուզում եմ ողջունել բոլոր նրանց մանավանդ, ովքեր սիրում են քնել։ Հա, ինչու որոշեցի։ Իրանք լավ մարդիկ են հիմնականում լինում, ովքեր ուզում են։ Դե ինչ հարգելին ես մի քիչ շուտ էր հավջան քնելու համար, դու այս պահից արդեն աշխատանքի ես, իսկ դուք հարգելի հեռուստադիտողներ լցրեք ձեր մեկ գավաթ թեյը, մոտեցեք հեռուստաէկրաններին ու բարձրացրեք մի քիչ վահանակի ձայնը, որպեսզի մեր ձայնը լավ լսեք։ Ու թույլ տվեք, որ ձեզ ասեմ, բարի գալուս բաց սենյակ։ Ուրբաթ շաբաթ կիրակի մեր այգինարի։ Լուսինն էլ ամպերից, սիրտս ելավ ափերից, ասի մի բան մտածեմ, քեզ տեսնեմ նորից։ Արի գնանք մեր այգի, նստենք շուրջը կրակի, երեք ուրբաթ ես օրվանը շաբաթ կիրակի, ուրբաթ շաբաթ կիրակի, մեր այգին արի, որ իմ սիրտը չմարի, սենց կարոնցյալի, ուրբաթ շաբաթ կիրակի, մեր այգին արի, թե չէ սիրտս կմարի, սենց անցյալի։ Մտածում եմ այսօր ես, սերս պիտի ասեմ քեզ, արի դու իմ ետևից, ժամը 8:30, քանի օր է մոլորված, քեզ եմ սպասում աչքս թած, թե գալու ես տանես դուռը, թողնեմ կիսաբաց, ուրբաթ շաբաթ կիրակի, մեր այգին արի, որ իմ սիրտը չմարի, սենց առանցյալի, ուրբաթ շաբաթ կիրակի, մեր այգին արի, թե չէ սիրտս կմարի, սենց առանցյալի։ Ուրբաթ շաբաթ կիրակի, Մեր այգին արի, որ իմ սիրտը չմարի, սենց անցյալի, ուրբաթ շաբաթ կիրակի, մեր այգին արի, թե չէ սիրտս կմարի, սենց առանցյալի, ուրբաթ շաբաթ կիրակի, մեր այգին արի, որ իմ սիրտը չմարի, սենց անցյալի, ուրբաթ շաբաթ կիրակի, մեր այգին արի, թե չէ սիրտս կմարի, սենց առանցյալի։ Դե ինձ ելի բարեկամներ, երաժշտությունը եւս լավագույն նախապայմանն է Ռաֆի չսիրելի աշնանային երեկոների եւ իմ սիրելի աշնանային երեկոների համար։ Ռաֆ, հասկանում ես, ցուրտը դրսում չէ, ցուրտը կարող է լինել ներսում։ Նաև մարդու ներսում կարող է լինել ցուրտ։ Դու քանի որ այս պահին ուզում ես արագ գործը ավարտես, որ գնաս քնես կամ հաց ուտես, ինչպես դու ես սիրում ասել։ Դու գուշակում ես իմ մտքերը։ Սիրելի բարեկամներ, ես ողջունում եմ բոլոր նրանց, ովքեր այս պահին ընտրում են, թույլ տվեք ձեզ ասել բարի ախորժակ։ Բարի ախորժակ, բարի ճանապարհ, բարի երեկո։ Այո։ Բարի բաներ այդ։ Այո, միանշանակ։ Արգելի բարեկամներ, մեր հաղորդումը եթերում է յուրաքանչյուր շաբաթ ու կիրակի 20:00-ից։ Այսօր էլ օրը շաբաթ է եւ մենք եթերում ենք, իսկ առհասարակ մենք եթերում ենք նաեւ մեր գործընկերների համագործակցությամբ հաղորդման գործընկերն է Վարդանյան դիմարդարման ուսուցման բուժական կենտրոնը, որը գտնվում է քաղաք Վանաձոր Տիգրան Մեծի 39 կոտորակ 1 հասցեում։ Այո, եւ ուզում եք շնորհակալություն հայտնել նաեւ Մարիա Բյութի սալոնին, Համբարձումյան 17 կոտորակ 2 հասցեում է գտնվում, կարող եք մոտենալ, գեղեցկանալ եւ պաշտպանել ձեր մշտական թարմ եւ գեղեցիկ տեսքը։ Իդեպ այդտեղ հրավիրում են ոչ միայն կանայք, այլ նաեւ տղամարդիկ։
այլ նաև ոչ Սիրելի կանայք։ բարեկամներ, եթե ուզում եք լինել այս տաղավարում կամ համագործակից լինել այս հաղորդման հետ, ուրեմն 09 02 2033 հեռախոսահամարը միշտ կապի մեջ է։ Շուրջօրյա։ Կարող եք այցելել նաև քաղաք Վանաձոր, դիմաց Թաղամաս, Աղան 81 կոտորակ 2, գծիկ 1 հասցեում։ Դա հենց դիմացի հրապարակն է, կարող եք այցելել Ֆորտունա հեռուստաընկերություն կամ էլ մեզ հետ կապ հաստատել մեր բոլոր սոցիալական էջերով։ Այո։ Իսկ մենք տեղափոխվում ենք դեպի Կովաստ, հետո վերադառնում ենք Տաղավար եւ ընդունում ենք մեր շատ սիրելի հյուրին եւ խոսելու ենք շատ կարեւոր նախաձեռնությունների եւ հրաշալի արժեքների մասին։ Maria Beauty Salon, նազերի լամինացիա, վերականգնում, բոտեքս, կերատին, բալայաշ, վարսահարդարման մի շարք ծառայություններ, ինչպես կանանց, այնպես էլ տղամարդկանց համար։ Երկար տարիներ Ռուսաստանում աշխատած հմուտ մասնագետներն առաջարկում են լավագույն սպասարկում։ Maria Beauty Salon-ում գործում է նաև մատնահարդարման եւ ոտնահարդարման ծառայություններ։ Հասցեն քաղաք Վանաձոր, բազում Թաղամաս, Համբարձումյան 17 կոտորակ 2, թիվ 25 դպրոցի հարևանությամբ։ Maria Beauty Salon, գեղեցկություն, ինքնավստահություն։ Վարդանյանն ունե կոսմետոլոգիական, բուժական եւ ուսուցանման ստուդիա, ասեղային եւ լազերային էպիլյացիա, տատուներ մարմնի տարբեր մասերում հիմնական եւ ժամանակավոր, պիրսինգ, մաշկի մաքրում եւ խորը բուժում, տատուների եւ պապիլոմաների հեռացում լազերի օգնությամբ, իսկ դիմահարդարման նոր մոտեցումները ձեզ կտան անկրկնելի տեսք։ Ուզում եք ունենալ առողջ մաշկ եւ գեղեցիկ տեսք, դիմեք բարձրակարգ մասնագետի։ Վարդանյանն ունե կոսմետոլոգիական, բուժական եւ ուսուցանման ստուդիա։ Երևանում իրար գրկած սեր խոստացանք մենք մի գիշեր Ունց կյանքը տարավ հերու օվկյանոսի մյուսապսեր Դու գժի պես սիրահարված ինձ ասեցիր քեզ էտ աստված ու մեր միջև հազար քաղաք հազար ծովեր մի երազանք բաժանվեցինք զվարթնոցից բայց կարոտ կա հոգու խորքից Քաղաքում հրեշտակների Հավատում եմ ես հրաշքների Մենակ թե արի Ու ինձ հետ երկար ապրի Քաղաքում հրեշտակների Ինքա շատ սեր կարի Էս տարի Քաղաքում հրեշտակների Հավատում եմ ես հրաշքների Մենակ թե արի Ու ինձ հետ երկար ապրի Քաղաքում հրեշտակների Ենքան շատ սեր կարի Էս տարի Մեր համբույրից տարից շանցած Կարոտի սուր հազար հարված Էս լուսնի տակ մենակ կանգնած Սպասում եմ քեզ սիրահարված Մի քիչ բախտից հիասթափված Հույս է սրտիդ վերադրած Կյանքս փոխվեց դե ինչ արած Սիրում եմ քեզ վկա Աստված Բաժանվեցինք զվարթնոցից Բայց կարոտ կա հոգու խորքից Քաղաքում հրեշտակների Հավատում եմ ես հրաշքների Մենակ թե արի Ու ինձ հետ երկար ապրի Քաղաքում հրեշտակների Ենքան շատ սեր կարի Էս տարի Քաղաքում հրեշտակների Հավատում եմ ես հրաշքների Մենակ թե արի Ու ինձ հետ երկար ապրի Քաղաքում հրեշտակների Ենքան շատ սեր կարի Էս տարի Քաղաքում հրեշտակների Հավատում եմ ես հրաշքների Մենակ թե արի Ունց հետ երկար ապրի Քաղաքում հրեշտակների Ենքան շատ սեր կարի Էս տարի Ասում ենք բարի երեկո բոլոր նրանց, ովքեր բողոքում են, որ քիչ են քնում, որ շուտ են արթնանում, Ամբողջ օրը աշխատանքի մեջ, որ եթերի են, որ աշխատանքի են կանչում եւ քաղցած են մնում, օրինակ։
քաղցած սպասում էին, հա։ Այո, ցիելի հրստատողներ, մի բողոքեք, մի եղեք գրավ։ Մի տրտնջա։ Մենք ասում ենք ողջույն բոլորնց, ովքեր հենց նոր միացան եւ ինչպես նկատում ենք, մենք արդեն հյուրասրում ենք եւ սիրով ներկայացնենք, թե ով այսօր մեր տաղավարում բանաստեղծուհի նկարչուհի Արուս Վարդանյանն է մեր տաղավարում, մենք ասում ենք բարի գալուստ։ Արուսը մարդ, ով որ երբեք չի հոգնում ու չի բողոքում աշխատանքից։ Եվ անցած եթերումները չէ, շատ հետաքրքիր անուն եւ ազգանուն։ Այո, Արուսյակ Վարդանյան։ Ողջույն, բարի գալուստ Արուս ջան, պատսենյակ։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հյուրընկալության համար։ Ինչպե՞ս եք։ Փառք Աստծո։ Մեր վերջին հանդիպումից շատ ժամանակ չի անցել, բայց շատ բուրըն է աշխատանքային գործունեությունը ձեր եւ մեր այսօրվա հանդիպման նպատակը նաեւ սպիտակում առաջին անգամ, հա, սպիտակում առաջին անգամ անհատական ցուցահանդես ու նաեւ գրքի շնորհանդեսն է բարեկամներ, իհարկե որտում է եթե դուք արդեն տեսել եք որոշակի ինֆորմացվել եք այս մասով։ Ինչի կապակցությամբ ես մեկ անգամ շնորհավորում ենք։ Շնորհակալ եմ շատ։ Այն հուզմունքը, սպասումները, որ ունեիք ցուցահանդես շնորհանդեսից առաջ, արդարացված են, դուք ինքներդ ձեզնից գոհ եք այդ օրվա համար։ Ես չեմ կարող ասել ինքս ինձնից գոհ եմ, թե չէ, որովհետև դեռ այդ ազդեցության տակ եմ։ Այդ երևի ավելի շատ դուք կարող եք ասել, որովհետև այլ բան է իրականությունը, այլ բան է, ինչ ես դու պատկերացնում քո մտքի մեջ, ինչ պետքա լինի, ոնց պետքա լինի, բայց կարևորը հիմա այն է, որ այդ ամեն ինչը անցել է ու ես հանգստացել եմ, խիղճը հանգստացել, որովհետև ես դա արեցի։ Շատ կարևոր է դա, որովհետև դնում ես քո առաջ նպատակ ու անհամբեր սպասում ես, պրպտում ես, ճանապարհներ ես փնտրում, որ կատարես դա ու անում ես։ Ինչու որոշվեց հենց ցուցահանդեսը կազմակերպել Սպիտակում։ Վանաձորում, ուրեմն, քանի որ այստեղ եմ սովորել, ժամանակին ապրել, այստեղ բազմիցս մասնակցել եմ ցուցահանդեսների, Վանաձորի կերպարվեստի թանգարանի կողմից կազմակերպվող լորվա նկարիչների ամենամյա ցուցահանդեսներին գրեթե բոլորին մասնակցել եմ 2011 թվականից մինչև օրս, վերջինն էլ հոկտեմբերին էլի եղավ։ Բացի դրանից երկու ցուցահանդես ունեցել էի Վանաձորում, մեկը 2011 թվականին իմ ընկերուհու Անուշ Սարգսյանի հետ համատեղ Նարեկացի եկեղեցու դահլիճում։ Մյուսն էլ անհատական անցած տարի, մյուսը անհատականը անցած տարի Սարատնովայի անվան զբոսայգում եղավ բացօրյա ցուցահանդես, որը շատ տպավորված եմ, շատ դեռ այդ հիշողություններով, որովհետև դա իմ առաջինն էր ու պետք է լիներ Վանաձորում, որովհետև ինձ այսպիսի մարդ, այսպիսի անձնավորություն ու այսպիսի մասնագետ հենց Վանաձորն էր տվել ու ես շատ շնորհակալ եմ ՑՄԱ ու ինչքան էլ հաջողություններ գրանցեմ Վանաձորի ու Վանաձորի մշակույթի գործիչների, իմ դասախոսների ու այն մարդկանց, ովքեր որ շփվել եմ իրենց հետ ու իմ կյանքում ինչ-որ ավանդ են ունեցել, իրենց դերը իմ կյանքում ավելի է մեծանալու։ Ես ավելի եմ հիշելու, ավելի եմ պարտական լինելու, անկախ ամեն ինչից։ Պետք է հիշեմ անպայման ամեն ցուցահանդեսից հետո անպայման պետք է հիշեմ իմ ընկեր Ռուսլան Նալբանդյանին, որովհետև իմ երազանքների ճանապարհը ինքն է հարթել իր հիմքով դրած։ Նա այստեղ չի, բայց ես միշտ նրան հիշում եմ ու միշտ նրան շնորհակալ եմ։ Հեշելի է։ Եվ Արուս ջան, ցուցահանդես, որտեղ մոտավոր քանի կտավ էր ներկայացված Սպիտակի ցուցահանդեսում։ Մոտ 30 կտավ, բայց դա ժամանակաշրջանում էիք այդ շատ տարբեր, վերջին երևի 10 տարվա, որովհետև դա մի փոքրիկ մասներ իմ ստեղծագործությունների, իմ նկարների մեծ մասը գյուղում են, հայրական տանը, որտեղ ես Սպիտակում մեծ տարածք չունեմ, որ ինձ մոտ պահպանեմ, այն աշխատանքները, որ ինձ մոտ էին, հիմնականում դրանք են ցուցադրվել, վերջին շրջանի աշխատանքները, վերջին 10 տարվա։ Այսինքն բոլորը թարմ էին, բայց դա ընդհանրապես իմ ստեղծագործությունների երևի մի 20%-ն էր։ Ամեն անգամ, երբ որ ուզում եք ցուցահանդեսներ կազմակերպել, ինչպեսին է լինում տրամադրվածությունը եւ ինչպես եք պատրաստվում։ Տրամադրվածությունը շատ լավ է լինում, բայց թվում է պետք է փորձ ունենամ, չէ, արդեն չհուզվեմ, չանհանգստանամ, բայց ամեն անգամ, ամեն ցուցահանդեսից առաջ ես ինձ այնպես եմ զգում, ոնց որ դա առաջին ցուցահանդեսը լինի, լրիվ երեխա եմ դառնում, ամեն չնչին բանից հուզվում, լարվում, կարծես այդ ամբողջ կյանքում առաջին անգամ է ու երբևէ ես չեմ ցուցադրվել։
այդպիսի զգացողություններ ալինում, չգիտեմ դա ամբողջ կյանքում կհաղթահարվի թե չէ, բայց ինձ թվում է դա պատասխանատվություն է, որտեղ հատկապես երբ որ հյուրերը արդեն գալիս են ու կամ պետք է դեռ նոր գան ու սպասում ես այդ պահին, պատասխանատվությունը ավելի է մեծանում, տեսնում ես ուրեմն ոնց պետք է ես խոսեմ, որ հանկարծ ոչ մի բան բաց չթողնեմ, հանկարծ ոչ մի հա ամեն ինչ հիշեմ, ոչ մեկին աչքաթող չանեմ, խոսքով պատասխանատվություն շատ է մեծանում, հենց ուզում ես ամեն ինչ լավ լինի ու դրա համար լարվում, հուզվում, այդպես։ Նկարչուհուն կցվեց նաև բանաստեղծուհին։ Երբ հասկացաք, որ ուզում եք գրել, որ գրիչն էլ է այնքան կարևոր, որքան որ վրձին է։ Շատ կարևոր է, որովհետև ես կարծում եմ, որ այդ ամեն ինչը ոչ թե դու որոշում ես, այլ Աստված քեզ շնորհում է, որովհետև այդպես որ լիներ որոշելով, շատերը շատ բան կորոշեին ու կանեին ուղակի, բայց երբ որ բնությունը Աստված քո մեջ դնում է դա, որ քեզնից մնում է միայն դու բացահայտես դա ու զարգացնես։ Ես որ եթե հիշում եմ, ճիշտ եմ հիշում, էլի առիթ եմ ունեցել այդ պատմելու։ Երբ որ փոքր էի ու գրականության դասերին տեսնում էի գրքի մեջ շրջանակի մեջ դրված գրողների նկարները, միշտ երազում էի փոքրուց, որ պետք է ես դառնամ գրող, ու ինչ որ ժամանակ գրականության դասագրքերում իմ աշխատանքներն էլ այդպես դրված լինեն, իմ նկարն էլ այդպես կլոր շրջանակի մեջ դրված լինի, բայց դա ամենը երազանք էր, թեպետ փորձեր կար, հենց առաջի դասարանից փորձեր լինում էր, առաջին բանաստեղծությունը իհարկե դե հայրենիքի մասին էր, թեպետ չի պահպանվել ու ես չեմ հիշում թե ինչ էի գրել, երկրորդը մայրիկի մասին էր, իսկ երրորդը արդեն 4-րդ, 5-րդ դասարաններում մենք ունեինք ուսուցչուհի, որ հիմա մեր դպրոցի տնօրենն է, Գերտ Թաթուլյանը, որին շատ սիրում ենք, ու իրեն այնքան շատ էինք սիրում, ինքը երբ որ ամուսնացավ ու գնաց դպրոցից, մենք բոլորս կարոտում էինք, լաց էինք լինում, որ ինքը գնացել է ու իր մասին լիքը բանաստեղծություններ էի գրում, այդ էլ չի պահպանվել ցավոք, ու այդպես հասկացա, որ ես կարող եմ ուրիշ ձև խոսել։ Մեր համալսարանում կար թերթ, որտեղ տպագրվում էին, փորձեցի մի քանի անգամ էլ այդտեղ տպագրվել, բայց չստացվեց, չգիտեմ ինչ պատճառաբանություններով, կամ այդպես էլ երևի աչքաթող արվեց, չեմ հիշում մանրամասն, բայց չստացվեց այդ փորձերը։ Ու այդպես ես գրում էի արդեն ինքս ինձ համար ու ոչ ոք չէր կարդում, ոչ մեկին ցույց չէի տալիս, որովհետև մտածում էի վատ արձագանքներ կունենա, կոմպլեքս, հա։ Հետո երբ որ արդեն Հայաստանում չէի, պատահաբար Facebook-ում բացահայտեցի, որ մեր թանգարանի տնօրենը, Կերպարվեստի թանգարանի տնօրենը Փափա Գալոյանը տպագրվել է ինչ որ ալմանախում, Արահետ ակումբի ալմանախում, ու դե քանի որ դա ինձ շատ հետաքրքիր էր, ես անմիջապես հայտ ուղարկեցի մասնակցելու այդ խմբին։ Մասնակցեցի, սիրով ընդունեցին, իմ գրչընկերներն են հիմիկվա, ընդունեցին, փորձ արեցի, էլի վախենալով, էլի հուզվելով, էլի կաշկանդվելով, թե ոնց կընդունվի իմ աշխատանքները, ու ինչա սիրով ընդունեցին, ինձ դաստիարակեցին, ինձ կրթեցին այնտեղ, մինչև որ արդեն դեկտեմբերին մեր հնգամյակը պետք է լինի, Արահետ ակումբի ստեղծման հնգամյակը, ու այդ ընթացքում ամբողջ մենք 8 ալմանախ ենք արդեն տպագրել, այսինքն այդ բոլոր ընկերներով անկախ տարիքային սահմաններից մենք միասին 8 ալմանախ ենք արդեն տպագրել այս 5 տարիների ընթացքում։ Մենք խոսքով այդտեղ սկսեցի վախենալով դնել ստեղծագործություններս, դե իհարկե թևեր տալով, ուղղելով, խմբագրելով, այսպես եկանք հասանք մի կետի, ու այն ժամանակ ես այդքան շատ չէի գրում նախքան Արահետը, իսկ Արահետից հետո լինում էր օրեր, որ ես օրական 2-3 բանաստեղծություն գրում էի ու անկախ ինձնից այնպես էր գալիս, որ կարծես ինչ որ մեկը վերևից ասպես թելադրեր, ես գրեի ու հետո կարդայի ու զարմանաս, ես եմ գրել։ Իսկապես հիմա էլ որ այս գրքի խմբագրման ժամանակ կարդում էի թե որը դնեմ, որը չդնեմ, որտեղ այսքանը չի շատ կար, ուղղակի իմ ընտրությամբ ես այս 100 ստեղծագործությունը այս գրքի մեջ դրեցինք։ Կարդալու ժամանակ այն հին աշխատանքներն էլ որ կարդում եմ, ասում եմ, ես sense բան եմ գրել, ես եմ գրել։ Ես ինքս իմ վրա զարմանում, որովհետև հենց այդտեղ եմ հասկանում, որ այդ ամեն ինչը դու չես որոշում, այդ ամեն ինչը բառը գտնում է քեզ,
ու ինչ որ ձևով դա պետքա դուրս գա, աշխարհ դուրս գա ու հենց քեզանով է դուրս գալիս։ Չգիտեմ, այդ մի քիչ անբացատրելի, մի քիչ անհասկանալի առեղծվածային բան է, որովհետև լինում է, որ օրինակ փողոցում քայլելիս ուզում է անձրև սկսի, այդպես իրական դեպքեր եմ ասում էլի, դու այդ պահին միտքդ ինչ որ բառեր ա գալիս, սիրուն բառեր ա իրար հետևից գալիս, արդեն բանաստեղծության տեսքով, ու դու չես համբերում, երբ պիտի հասնես տուն, որ չմոռանաս այդ ամեն ինչը գրես, կամ հենց այդ պահին հեռախոսը հիմա լավա չէ, փրկում է նոր տեխնոլոգիաները, հեռախոսը հանում ես, գրում ես այդ պահին, որ չմոռանաս, կամ մեքենայի մեջ ինչ որ սիրուն տեսարան ես տեսնում, ոգեշնչվում ու մեկ էլ ինքնըստինքյան գալիս է, մի քառատող որ գալիս է, մնացածը արդեն հետո դու գրում ես։ Շատ այդպես դեպքեր լինում, որտեվ չես մտածում ինչ որ թեմա, այս թեմայով ես գրեմ, այդ ամեն ինչը թեման էլ, բառերն էլ, չափն էլ, ամեն ինչ գալիս է ինքնըստինքյան։ Ինչ վերնագիր ընտրեցիք գրքի համար եւ ինչի մասին է գիրքը։ Եվ ինչու այդպես։ Եվ ինչու այդպես։ Մտքի ձուլակտոր թրանցած տարի էլ մեր հարցազրույցում ասեցի, չէ՞ որ այդպես եմ ուզում լինի, այ կազմի համար էինք շատ անհանգստանում, թե որ տարբերակ ընտրենք, որ լավ լինի։ Մտքի ձուլակտոր, որովհետև այդ էլ էր ինքնըստինքյան եկել, միտքս էր եկել այդպես, որ պետք է իր վերնագիրը լինի մտքի ձուլակտոր, եւ որ մտքից է ձուլված, մտքի ձուլակտոր է, տարբեր ամենատարբեր թեմաներով, հայրենիք, բնություն, սեր, հավատք, ամեն ինչ։ Ու այդպես որոշեցի, որ քանի որ առաջինն է 100 բանաստեղծություն սիմվոլիկ այդպես դնեմ, աֆորիզմներ կա դրա մեջ, հանելուկներ կա, հանելուկ բանաստեղծության տեսքով, ամեն ինչ կա իր մեջ ու նույնիսկ նամակ տատիկին կա, արձակ մի փոքրիկ, շատ այսպես համաժողով էլի, տարբեր։ Արձակ ասեցիք, ես գիտեմ նաև որ առաջիկայում նու այս պահին աշխատում եք նաև արձակ ստեղծագործությունների ոճով, հա։ Եվ կլինեն դրանք արդեն տպագրված։ Չեմ կարծում, որ շուտ։ Այս փոքրիկ գիրքը, որ տպագրեցինք, ինքը վերջին 10 տարիների աշխատանքն էր։ Շատ է լինում, որ ժամանակ չլինելու պատճառով միտքդ եկած ամեն բան մոռանում ես ու ափսոսում։ Շատ լինում է, որ երազիս մեջ լինում է գալիս է բանաստեղծություն, այնքան սիրուն ու մինչև այդ պահին դե իհարկե չես կարողանում վեր կենալ գրել, որտեվ երազի մեջ ես մտածում ես կհիշեմ, բայց առավոտն արդեն ամեն ինչ մոռացած ես լինում։ Ու այդպես շատ մտքեր գնում կորչում են, որովհետև կամ շատ հոգնած ես, կամ շատ ժամանակ չես գտնում ուղղակի։ Մնում է մի 10 տարի էլ սպասենք երևի, բայց չեմ կարծում, որ այդքան կուշանա։ Հույս ունեմ, որ ժամանակին կանեմ։ Այս պահին ինչի վրա եք աշխատում, թե գեղանկարչության առումով եւ թե արդեն ստեղծագործական առումով որոշակի ինֆորմացիացիք։ Ինչ աշխատանք եք հիմա տանում, ինչ գործի վրա եք աշխատում։ Այս պահին կտավ եմ անում, ուրեմն դիցաբանական շարք եմ սկսել, առասպելական, Հայկ Նահապետի դստրերից մեկին եմ նկարում, Խորոտիկ հորին, որ Արարատի գագաթից ամեն առավոտ թևեր էր առնում թռչում, գնում արևից, լույսերը փնջում ու բերում հայոց աշխարհի համար։ Շատ կիսատ է ինքը դեռ, ես հույս ունեի, որ կհասցնեմ ավարտել մինչև ցուցահանդեսը, որ դա էլ ցուցադրվի, բայց չհասցրեցի։ Այդ ընթացքում մի նոր կտավ սկսեցի ու ավարտեցի, բայց ինքը դեռ մնաց կիսատ։ Հա, իսկ բանաստեղծություններից ես մտածում եմ իմ մոտ եկել էր մի պահ, այս վերջերս, որ ես էլ ոչինչ չէի կարողանում գրեի, հավանաբար դա հոգնածությունից էր կամ ժամանակ չլինելուց, բայց այդպիսի ներշնչանք ունեի, որ իմ մոտ ուղղակի էլ չի ստացվելու երևի, կամ էլ խանգարում էր հենց այդ արձակի միտքը, որ ես արդեն պետք է սկսեմ արձակ գրել, ու դա ինձ խանգարում է, որ ես բանաստեղծություն գրեմ։ Ու որոշեցի, որ վերջ, այսքանը գրել եմ, հիմա գիրքը կտպագրենք ու ես միանգամից կանցնեմ, այլ բանաստեղծություն չեմ գրի, միանգամից կանցնեմ այդ արձակին, որովհետև այնքան մտքեր կան այդ արձակի հետ կապված, այդ ամեն ինչը ինչ որ պետքա գրվի, այդ թեման ամբողջը իրականություն է։ Ու հենց որ արդեն սկսեցինք գրքի վրա աշխատել, ամեն օր մի բան ստացվում էր, ամեն օր մի բանաստեղծություն գրվում էր։ Այսինքն գրքի տպագրելուց հետո ես արդեն երևի մի 4-5 բանաստեղծություն եմ գրել, այն ներշնչանքից, որ էլի մոտ ոչինչ չի ստացվել, բայց իրան ստացվում էր։
Ամենաազդեցիկ խոսքը ցուցահանդես, շնորհանդեսից հետո ամենաազդեցիկ միտքը, մաղթանքը, որ քո հյուրերից լսել էիր, կա նման բան։ Ինչ էսպես ընդ խորքային ազդեց եւ ով էր նա, եթե գաղտնիք չէ, այո։ Իրականում բոլորի ամեն մի խոսքն էլ ինձ համար շատ կարևոր էր, շատ կարևոր ու ես այդ պահին այնքան հուզված էի այդ ամբողջ օրը, որ միայն այսպես նա հիշում եմ մտապատկերից մեջ մարդկանց ժպիտներն են, մարդկանց այդ տրամադրությունը ու այդ ինձ ստիպում է հասկանալ, որ ամեն ինչ լավ էր, կամ եթե մի փոքր լավ էլ չէր, ուրեմն իրանք այնքան ինձ հարազատ էին, որ ամեն ինչ անում էին այնպես, որ ես ինձ լավ զգամ։ Բայց խոսքերը այսպես ոնց որ հեքիաթի նման անցավ ու գնաց։ Իմ լարվածությունից ես չէի հասկանում ում հետ շփվեցի, ում հետ խոսեցի, ով ինչ ասեց ու ես ինչ լսեցի։ Այդ ամեն ինչը միայն ժպիտների տեսքով եմ հիշում։ Բայց շատ շնորհակալ եմ բոլորին։ Ես ինքս եմ շնորհակալ, ոչ թե իրենց շնորհակալությունն եմ հիշում, այլ ես ուզում եմ ես ինքս շնորհակալ լինեմ բոլորին, որ իմ կողքին են ու միշտ են իմ կողքին։ Ամեն պահին, ամեն ցուցահանդեսին, թեկուզ ոչ ֆիզիկապես, բայց մտքով իմ հետ են միշտ ու ամեն պահին ինձ օգնում են իրենց ամեն մի խոսքով։ Շատ շնորհակալ եմ իրենց իմ գրչընկերները, իմ ուսուցիչները, իմ ընկերները, գոլեգաները, բոլորին շատ շնորհակալ եմ ու հատկապես ուզում եմ հենց գրողներին շնորհակալություն հայտնել, Արահետ ակումբի գրողներին, որովհետև եթե նրանք չլինեին ու նրանց դաստիարակությունը, ես չեմ կարծում, որ այսքան արագ ամեն ինչ կլիներ, այսքան շատ կգրեի ու միանգամից արդեն մի գրքի նյութ կունենայի։ Երևի այդպես երազանքել կմնար, կամ էլ լինում է միշտ այնպես, ինչպես որ պետք է լիներ։ Միշտ երբ որ դիեզերք ես ուղարկում քո երազանքները, ինչ որ ձևով ճանապարհ են, չէ՞ գտնում իրականանալու։ Ես էլ էի ուղարկել ու գտավ իմ ճանապարհը հենց Արահետով եղավ ու Միքայել Միրիջանյանին եմ ուզում շատ շնորհակալություն հայտնեմ, որովհետև ինքը ինձ դիմացավ իմ այսպես կամակորություններին, հա, որովհետև ես շատ դժվարությամբ կողմնորոշվեցի, թեկուզ գրքի կազմին ինքան համբերատար, այսպես ինձ լսում է, չի ասում չէ, ասում է բայց կարող է սենց, ասում եմ չէ, բայց ես սենց եմ ուզում, որտեվ իմ առաջինն է ու ես ուզում եմ, որ լրիվ իմ սրտով լինի, բայց վերջում ինքը ճիշտ դուրս եկավ։ Ինքը ասում էր, որ գիրքը պետք է այսպես լինի, ես ասում եի չէ, բայց ես կարմիրն ու սևն եմ ուզում։ Իրականում այն էլ էր լավ սիրուն տարբերակ, բայց չէի համակերպվում ես այդ մտքի հետ։ Համ ուզում էի, համ մտքիս մեջ կռվում էի, որ չէ, այդպես սիրուն չի։ Հետո արդեն էլի եմ պատմել ինչքան հիշում եմ առավոտ մտածեցի որ գիշերը բարի խոսքը գրքի կազմի մասին է գիշերն անցնի օրը բարին լույսը կբացվի բացվեց Անահիտը տեսա ու որոշեցի որ Անահիտը պիտի սեփոնի վրա լինի ոնց որ թե ստացվել է շատ լավ շնորհակալություն այսօրվա զրույցի համար ձեզ հաջողություններ ենք մաղթում թող ձեր մտքի ձուլակտորները այսպես շատ հարստանան ու նոր արդյունքներ տան։ Ձեզ նորանոր հաջողություններ ու ձեռքբերումներ։ Շնորհակալ եմ շատ։ Մեր տաղավարում սիրելի բարեկամներ, բանաստեղծուհի նկարչուհի Արուս Վարդանյանն էր, մենք սիրով կսպասենք նրա հաջորդ գրքին, ինչպես նաև կտավների եւ պատրաստ ենք սիրով լուսաբանել։ Շարունակեք Տեր Ֆորտունա ալիքը մի փոխեք։ Լեռների մեջ կա պայքար, քարի մեջ երկու պար, ձեթերի մեջ առնական, պայքարն է հաղթական։ Առավոտ կելնեք սարը, կկանչի սուրնի խաղը, թող աշխարհը բռնի պարը, հեյ, յարխուշտար։ Լեռների մեջ կա պայքար, քարի մեջ երկու բար, ձեռքերի մեջ առնական, հայպարն է հաղթական, մշահու սասնա բարը մեր, հետեղեք ձեռքերը վեր,
Մեզ արգեք դողան սրտեր Քեզ ղուրբան զենքի ընկեր Առավոտ կելնենք սարը Կկանչի զուրնի խաղը Դող աշխարը բռնի բարը Հեյ Յար խուշտա Ծապարա, ուշը թապտուր թապարա Հեշտամին պաղջի վարուվետ Կեզ ուրբան զենքի ընկեր Առավոտ կելենք ծարը Կկանչի զորնի խաղը Թող աշխարը բռնի բարը Հեյ, յար խուշտա Զուրնի խաղը, հող աշխարը, բռնի բարը Հեյ, յար խուշտա Դեին սերելի հեռուստադիտողներ, այսօրվա համար նախատեսված էր այսքանը, մենք ձեզ շատ սիրում ենք եւ հաղորդման վերջում եւս մեկ անգամ շնորհակալություն բոլորին, շնորհակալություն նաեւ մեր հաղորդման գործընկերներին, Նունե Վարդանյան դիմահարդարման ուսուցման կենտրոն, հասցեն Տիգրան Մեջերոսին 9.1 եւ Մարիա Բյութի սալոն Համբարձումյան 17.2 Սիրելի բարեկամներ, դուք կարող եք արդեն առաջիկա տոների համար զանգահարել ու գրանցել ձեր պատվերները, որովհետև պետք է պարզապես շքեղ տեսքով։ Ինձ զանգահարել գրանցել։ Եթե առիթ ունեք, կորպորատիվների համար կարող եք զանգահարել։ Այո։ Շատ ճիշտ ես օգտագործում հնարավորությունը։ Այս կյանքում պետք է լինել մի քիչ ժիշ եւ կայտառ։ Դե ինձ որ այսօր ես չեմ։ Եթե պետք է գեղեցկանալ կամ դիմահարդարվել, զանգահարում եք Նե Վարդանյանին կամ Մարիա Բյութի սալոնին, եթե առիթներ ունեք գրաֆին։ Զանգահարեք, կպայմանավորվենք անպայման, կարող եք նաև զանգահարել Անահիտին։ Եթե համար չունեք, զանգահարեք, եթե դուք փոխանցի։ Թող ձեր երեկոն լինի շփիթներով, հետաքրքիր լուծումներով, իսկ ես ուզում եմ ասել, որ աշնանը մնացել է ընդամենը 15 օր կամ ոչ ավել, ոչ պակաս 2 շաբաթ ու 2025-ի աշունն էլ եւս կդառնա անցյալ, բայց քանի որ դեռ չի դարձել անցյալ, թույլ տվեք ներկայով ասել ձեզ բարի խաղաղ աշնանային երեկո։ Իսկ դուք միշտ հիշեք այս խոսքերը. Իլոն Մասկը յուրաքանչյուր րոպեին աշխատում է $100,000, իսկ դուք առավոտյան աշխատանքի եք։ Հաջողություն բոլորին։ Ոչ, բաղ աշխատանքի չեն։ Մարդիկ կան, ովքեր շաբաթ կիրակի չունեն, օրինակ մենք։ Հա։ Մի բողոքի, դու այսօր բողոքի մի տրտնջա։ Մի տրտնջա։ Մի եղեք գրավսիելի հեռուստատողներ, շարունակեք վայելել կյանքը բոլոր աշնանային գույներով, իսկ ես ասում եմ, որ ձեզ ամպի չափ սիրում եմ։ Որ ամպի։ Ամենամեծ։ Մեծ ամպ, կհանդիպենք։ Տարիներն անցել են տես, մենության ընկերն եմ ես սիրում եմ քեզ, արի, մի մարի, վերջին հույսս մի մարի, քեզ
խնդրում եմ ետարի լույս բեր աչքերիս սեր քեզ փնտրել եմ ու գտել հիմա եմ հասկացել որ սեր չկա ինձ նայող աչքեր որտեղ արցունք չկա ինչ շոյող ձեռքերիդ մեջ ջերմություն չկա ինձ կերող շուրթեր որում համբույր չկա էլ սեր չկա քո մեջ ինձ նայող աչքեր որտեղ արցունք չկա ինչ շոյող ձեռքերիդ մեջ ջերմություն չկա ինձ կերող շուրթեր որում համբույր չկա էլ սեր չկա քո մեջ Հավատա սպասել եմ քեզ առանց քեզ դժվար է տես Ետ դարձիր նորից իմ սեր ինձ ների խնդրում եմ քեզ մեղավոր ենք դու եւ ես բաժանման համար այս քեզ փնտրել եմ ու գտել հիմա եմ հասկացել որ սեր չկա ինձ նայող աչքեր որտեղ արցունք չկա ինչ շոյող ձեռքերիդ մեջ ջերմություն չկա ինձ կերող շուրթեր որում համբույր չկա էլ սեր չկա քո մեջ ինձ նայող աչքեր որտեղ արցունք չկա ինչ շոյող ձեռքերիդ մեջ ջերմություն չկա ինձ կերող շուրթեր որում համբույր չկա էլ սեր չկա քո մեջ էլ սեր չկա քո մեջ Maria Beauty Salon, նազերի լամինացիա, վերականգնում, բոտեքս, կերատին, բալայաշ, վարսահարդարման մի շարք ծառայություններ, ինչպես կանանց, այնպես էլ տղամարդկանց համար։ Երկար տարիներ Ռուսաստանում աշխատած հմուտ մասնագետներն առաջարկում են լավագույն սպասարկում։ Maria Beauty Salon-ում գործում է նաև մատնահարդարման եւ ոտնահարդարման ծառայություններ։ Հասցեն քաղաք Վանաձոր բազում թաղամաս Համբարձումյան 17 կոտորակ 2, թիվ 25 դպրոցի հարևանությամբ։ Maria Beauty Salon, գեղեցկություն, ինքնավստահություն։ Վարդանյանն ունե կոսմետոլոգիական, բուժական եւ ուսուցանման ստուդիա։ Ասեղային եւ լազերային էպիլյացիա, տատուներ մարմնի տարբեր մասերում հիմնական եւ ժամանակավոր, պիրսինգ, մաշկի մաքրում եւ խորը բուժում, տատուների եւ պապիլոմաների հեռացում լազերի օգնությամբ, իսկ դիմահարդարման նոր մոտեցումները ձեզ կտան անկրկնելի տեսք։ Ուզում եք ունենալ առողջ մաշկ եւ գեղեցիկ տեսք, դիմեք բարձրակարգ մասնագետի։ Վարդանյանն ունե կոսմետոլոգիական, բուժական եւ ուսուցանման ստուդիա։